Այսպես է պատահում, երբ մեծականակ դյուրավար նյութեր կամ տարատեսակ քիմիկատներ հավաքում ես իրար գլխի, պատշաճ ուշադրություն չես դարձնում, հետն էլ անփույթ վերաբերմունք ես դրսևորում։ Ի դեպ, գնահատականները պաշտոնական փորձագնությունների եզրակացություններ են։ Հիմա նմանատիպ մի վտանգ էլ հենց Երևանի գլխին է կախված։ Ավելի քան 1000 տոննա թունաքիմիկատ քաղաքի տարբեր պայուսներում է կուտակված։ 12 ներկրողների թունաքիմիկատներ են, որոնք ներկրել են չիմանալով, այսինքն ոչ թե չիմանալով, այլ այնպեսի որոշում են մտցրել եւ ոչ մի տեղ այդ որոշումը չեն ներկայացրել իգիտություն, որի պատճառով եղել է այս վիճակը, երբ որ 12 տնտեսվարող ներմուծել են թունաքիմիկատները եւ այն մաքսազերծման գումարի որոշակի տոկոս իրենցից վերցրել են եւ չեն մաքսազերծել ապրանքը եւ բացի պայթյունի կամ խոշոր հրդեհի վտանգից այս թունաքիմիկատներն ունեն նաեւ երկրորդային ազդեցություն, կարող են բնապահպանական աղետի պատճառ դառնալ։ Եթե հիմա այլ օրենքը ընդունեն արդեն այդ թունաքիմիկատները մաքսազերծեն, արդեն գյուղատնտեսական սեզոնը կարելի ասել մոտենում է ավարտին եւ ռիսկը մեծ է, որ վաղը մյուս օր այդ թունաքիմիկատները ժամկետը անցնի եւ դա լիկվիդացնելու մեր երկրում հնարավորություն չունենք։ Մեկ այլ ոչ պակաս կարևոր խնդիր էլ կա։ Մեր երկիրը չունի ոչ համապատասխան տարածք, ոչ ռեսուրս, ոչ էլ լաբորատորիաներ այս ծավալի դյուրավար նյութերը լիկվիդացնելու համար։ Թող մաքսազերծեն, իրացնեն, վաճառ կազմակերպեն տան գյուղացիներին, թող տնտեսվարողներին տուգանեն, թող այլ տարբերական են, բայց այդ թունաքիմիկատը չպիտի մնա պահեստներում։ Ինչպես է ստացվել, որ մոտ 1000 տոննա թունաքիմիկատ կուտակվել է տարբեր պահեստներում։ Այն մարդիկ, որոնց ձեռնտու էր այդ պարտանյութերը չմաքսազերծվել, այդ մարդիկ արդեն ներկրում են եւ վաճառում են գյուղացիներին։ Արդյունքում դուրս է գալիս կրկնակի դոզայով թունաքիմիկատը մտնում Հայաստան։ Հասկանալու համար, թե ով է պատասխանատու այս խնդրի առաջացման ու դրա լուծման համար, կապ հաստատեցինք շրջակա միջավայրի ու պետ եկամուտների կոմիտեի հետ։ Էկոնոմիկայի նախարարությունից որևէ մեկը հեռախոսազանգի չպատասխանեց, մամուլի խոսնակ չունեն։ Այս բոլոր օղակներում հստակ գործառույթ կատարել է միայն ՊԵԿ-ը, չմաքսազերծելով թունաքիմիկատները տարտեսակ փաստաթղթերի բացակայության պատճառով։ Շրջակա միջավայրի նախարարությունում էլ առանձնապես տեղյակ չէին, թե խնդիրն ու պատասխանատվության դաշտումը։ Ժամանակ խնդրեցին հարցին ծանոթանալու համար։ Աղվան Ասոյան, Գեղամ Ղազարյան, ABC Media.